Հետևում եք քննարկմանը, ինչ եք սպասում քննարկում։ Դերը կոնկրետ նախագիծը չի քննարկում, այլ նախագիծ այս բանը քննարկում։ Մենք պիտի փաստենք մի բան, որ սա պատմության մեջ առաջի դեպքն է, երբ որ օրենքի նախագծի հեղինակը Հայաստանի քաղաքացիներն են։ Իսկ մեր համանդրությամբ հիմնականում օրենսդրական նախաձեռնություն իրականացրել են պատգամավորները, խմբացուները եւ կառավարությունը։ Սա պատմության մեջ առաջին դեպքն է, երբ օրենքի նախագծի հեղինակը քաղաքացիներն են։ 58000 քաղաքացի նախաձեռնել է օրենքի նախագծը։ Ինչի՞ չեն եկել դերկակնեն իրենց ստորագրում։ Հիմա կարծում եմ, որ կգան, հիմա նոր են հավաքվում, հենց անաժողովին իսկ քննարկումն է։ Այո։ Ոնչի միայն 58000, այսինքն բազմաթիվ մարդիկ են եղել, որոնք որ չեն միացել տեղ տարբեր պատճառներով, այսինքն այդ նախագծի կոմունակից են չեն միացել։ Կարող մարդիկ, որոնք միացել են ֆիզիկապես չեն կարող գալ հիմա մասնակցել։ Խոսքը հետևյալն է. այնուամենայնիվ գաղափարապես մարդիկ պիտի հասկանան, որ իրենք իրենց իրավունքին պետք է տեր կանգնեն։ Եվ չի կարելի, ասենք, տեսեք, ինչ ասում է, նախագծ ազգային ժողովի խորհրդարանական լսումների ժամանակ քննարկվել է, քաղաքացիական պայմանագիր խմբակցության ոչ մի պատգամավոր այդ քննարկմանը չի մասնակցել։ Իհարկե հաճելի ազգային ժողովի դալիճը տեսնել առանց ԿՊ-ի պատգամավորների, եւ կարծում եմ, որ դա այդ դալիճի ճիշտ վիճակն է։ Բայց դա պետք է լինի ոչ թե այնպես, որ իրենք պատգամավորի կարգավիճակ ունենան, չգան, այլ իրենք զրկվեն այդ պատգամավորի կարգավիճակից։ Ու որպեսզի իրենք այդ կարգավիճակից զրկվեն, պետք է ժողովուրդը համախմբի եւ իր միասնական ուժով նրանց վռնդի այս շենքից, որովհետեւ եթե նրանք քաղաքացու հանգամանքը շահարկելով, քաղաքացու տոն նշելու, տոնացույց բերելու գաղափարով, քաղաքացուն նշելով եկել են դարձել են իշխանության տեղ, առաջին անգամ քաղաքացիների նախաձեռնած օրինագծին անվերապահորեն պետքա կողմ քրյացնել։ Եվ հիմա տեսեք ինչ հաստատում, որ մեր քաղաքացիների, մեր բոլորի դիրքորոշման վերաբերյալ պիտի այսօր որոշում կայացնի ավխաս Ղազարյան։ Ասենք ես ուզում եմ մանա, մեր հասարակության մեջ հիմա մի հոգի մարդ կա, որ լսելա ավխաս Ղազարյանի անուն ազգանունը, նա պատգամավորը, կամ ասենք բանը, հիմա պիտի որոշում կայացնի Արփի Դավոյանը։ Եվ նրան մարդիկ մենակ մի բանով են հիշում, որ մյատ աղավնի ձեռը կանգներ էր բանում հրապարակում, ընդ որում այդ աղավնին չգիտես ոնց հայտնվավ են ադրբեջանցի բնապահպանի ձեռը Շուշիի մատույցներում, դա էլ սատկացրեց։ Իսկ թվում է դա նույն աղավնին է, թե ոնց այդ Արփի ձեռից հայտնվավ է թուրքի ձեռը, ես էլ չեմ անում այդ աղավնին։ Հիմա կամ պիտի հիմա որոշում կայացնի Տրթած Սարգսյանը, ասենք տրտեսել եք Տրթած Սարգսյանը, տենալու բան է, ասենք հիմա նա պիտի որոշում կա, նա կյանքի առաջի պաշտոն, առաջի աշխատանքը, որ տնից գնացել աշխատանքի, էլ է Վայոց ձորի մարզպետ։ Ու այդ պաշտոնում իրա նշանավորում եղել այն, որ հայտնվել է գնդապետի սպանության սկանդալային պատմության մեջ, սպանությունից հետո գնդապետի իրա նշանակել են ԿՊ-ի աշխատակազմի ղեկավար, դարել ազգային ժողովի պատգամավոր, իրան պաշտպանող փաստաբան այսօր Վայոց ձորի մարզպետն է, իր եղբայրը մարզպետի տեղակալ, հիմա մարզպետի տեղակալից էլ անել են նշանակել են Վայքում դատավոր։ Հիմա այդ տրթատը պիտի քաղաքացիների որոշմանը դեմ որոշում կայացնի։ Ընդելի կարե, անները մոտս գրած, ասենք դες չես կարա հիշ, կամ ասեմ Վլադիմիր Վարդանյան, չէ՞, որ այդ իմիջալոց ասեմ հանրաժողովը կոչվում է պետական իրավական հարցերի հանրաժողով, ենթադրվում է, որ այնտեղ պետք է իրավաբաններ լինեն, չէ՞, գործից հասկացողը։ ԿՊ-ի պատգամավորներից մենակ Վլադիմիր Վարդանյանը ունի իրավաբանի բակալավր նախնական մասնագիտություն, էլ այսինքն նրանցից ոչ մեկը այդ ալխաս օրինակ կենսաբանության, չգիտեմ ինչի, նյութերի բանի լաբորատորիայի աշխատող ա եղել, այն մի հատ տղակայելի կենսաբան, մանկաբաննա, մանկավարժական, մի խոսքով ոչ մի իրավաբան ԿՊ-ի բանից այդ հանրաժողովի կազմում չկա։ Հիմա մենք մեր ժողովրդին այս 50000 58000 մարդուն են դիմում եւ մնացած 3 միլիոնը, այսինքն մենք պետք է թողնենք, որ մեր պետության, մեր ժողովրդի ճակատագիրը սրանք որոշեն։ Ո՞վ են սրանք, սրանք ինչ են ճանաչում։ Դարի որոշում են եկել։ Դե հիմա այդ դրամալ երկիրը վերաճակ արժանանում է այս ճակատագրին, էլի։ Դա ենթադրենք կողմ քվեարկեցին, ինչ գործ ընթացեցին։ Եթե կողմ քվեարկեցին, ընդ որում ասեմ ձեզ, այդ սա նորություն իր մեջ չի պարունակում, այսինքն օրենքի նախագիծը, որ հիմա քվեարկվում է, ընդամենը քրեականացնում է այն, ինչը հիմա անկախության հռչակագրով եւ օրենքներով պաշտպանված է։
Այսինքն այն որ Արցախը չի կարելի ճանաչել Ադրբեջանի գազով, դա մեծ անկախության հռչակագրում ակնհայտ է։ Որտականում են գնի, որ սրանք ձերբակալվեն։ Բայց դրանից լավ, բան ավելի լավ չի ասենք, ձերբակալվեն մեր բանտերը նստեն, քան Բաքվի։ Իրավապահ մարմիններով ասենք, եթե քրեական օրենսգիրքը ընդունվում, որևէ պաշտոնի Արցախը ճանաչում Ադրբեջանի գազով, դրան ձերբակալում են, տանում են սիրուն դատում են, ապահով Հայաստանի բանտերում չեն դմնում թուրքի ձեռը։ Հիմա մեր ուզածը այն է, որ իրանք հանցագործներ են բոլորը, իրանք պիտի պատժվեն։ Հիմա մեր ուզածը այն է, որ իրանք մեր օրենքներով պատժվեն, մեր բանտերում նստեն, ոչ թե տանում են թուրքի ձեռը։ Այսինքն եթե նախագծին կողմ քվյարկեն, միակ բանը, որ կարող է լինել, դա ԿՊ-ն, որ բանտարը ձերբակալումներն են, ուրիշ Եթե իհարկե նրանք հայտարարեն, որ Արցախը Ադրբեջանի գազում, այսինքն եթե խելքի կան, մարդ են, չէ՞, կարողանա այդ ընցելումա մարդկանց պարագայը, էլի որտեղ։ Արդեն հայտարարել են, հիմա օրենքի ընդունումից են Ադրբեջանի գազում է, Ադրբեջանի ձեռքում է։ Եվ նա կարող է ճարակ չի արդեն։ Չէ, չէ, իհարկե կերջի, այսինքն իրանց ասելով ոչի, տեսեք, օրինակ ազգային ժողովի նախագահ ասում է, քանի անգամ ասենք, ինքը հաշվել էր, իշխոր 8 անգամ արդեն ասել են, որ Հայաստանը ճանաչում է Արցախը Ադրբեջանի գազում, չէ՞։ Հիմա այդ ասողը պետք է հիմք ունենա, չէ՞։ Եթե պետության անունից ասում ենք, որ պետությունը ճանաչում է, նշանակում է ստորագրվել է միջպետական ինչ-որ պայմանագիր, այդ պայմանագիրը սահմանադրական դատարանը համարել է սահմանադրության համապատասխանող, խորհրդարանը վավերացրել է, նախագահ ստորագրել է, հրապարակել է, դա կոչվում է պետության դիրքորոշում։ Եթե նման բան տեղի չի ունեցել, ինքը չի կարող ասի Հայաստանի Հանրապետությունը Արցախը ճանաչում է Ադրբեջանի գազով, այդ ոչ թե Հայաստանի Հանրապետությունն է ճանաչում, այլ պաշտոնյաները, ասենք ընդամենը մի հանրային ծառայող, մի պաշտոնյան։ Չէ, իրենք, նայեք, էլի, իրենք Հայաստանի Հանրապետության անունից միայն բանակցելու իրավունք ունեն։ Օրենսդրությունը հստակ սահմանում է միջազգային պայմանագիրը, ով ստորագրելու իրավունք ունի, ով պիտի վավերացնի, ինչ ընդհանցակարգերով պիտի վարի։ Հիմա իրենք ընդամենը բանակցելու իրավունք ունեն։ Հիմա իրենք բանակցությունների ընթացքում օբյեկտիվ իրականությունը հետևյալն է։ Իրականացրել են պետական դավաճանություն, անցել են ճշտամու կողմը և ինքը նույն պաշտոնում գտնվելով, օրենքները ամբողջությամբ նույնն է, անվտանգության հայեցակարգը նույնն է պետության, դոկտրինը նույնն է, արտաքին քաղաքականության գերակայությունները նույնն է, ոչ մի բան չի փոխվել, իրանց դիրքորոշումն է փոխվել, որում համապատասխանելով ճշտամու դիրքորոշումներին։ Ասենք օրինակ, մինչև հիմա Ադրբեջանը Արցախի իշխանությունների գոյությունը համարել է Ադրբեջանի Հանրապետության անվտանգության սպառնալիք։ 2021 թվին, որ Արմեն Սիմոնյանն ընտրվել ազգային ժողովի նախագահ, ինքը չի համարել անվտանգության սպառնալիք, ավելին ի պաշտոն է ստանձնել Հայաստանի եւ Արցախի ազգային ժողովների միջեւ բարեկամության հանձնաժողովի համանախագահի պաշտոնը, շնորհավորել է ազգային ժողովի Արցախի նախագահին ընտրվելու կապակցությամբ, մյուս նախագահին ընտրվելու, հետո ինչ որ մի պահից ոչ մի օրենք չի փոխվել, ոչ մի հայեցակարգ չի փոխվել, նույն մարդը ասում է Արցախի ազգային ժողովը Հայաստանի անվտանգության սպառնալիք է, այնինչ որ Ադրբեջանինն էլ է սպառնալիք, ինքը Հայաստանինն է համը, այդ նշանակում է մարդ իրականացրել է պետական դավաճանություն, պետական դավաճանության քրեական հոդվածը հետևյալն է, ասում է դժտամու կողմը անցնելը, հիմա մենք պիտի թույլ տանք, որ այդ դավաճանները մեր փոխարեն որոշում կայացնեն, կարծում եմ որ չէ, հիմա եթե իրանք այդ օրենքը ընդունեն, այլևս չեն կարող նման հայտարարություններ անել, եթե անեն կդատվեն, երկուսն էլ լավ է։